Հունիսի 11-ից 13-ը Երևանի Կարմիր խաչվերականգնողական կենտրոնում տեղի ունեցել հաշմանդամների սպորտային 11-րդ հանրապետական փառատոնը։ Փյունիկ հաշմանդամների միության Գյումրու մասնաճյուղից փառատոնին մասնակցել է 10 մարզիկ։ Նրանք ներկայացել են 4 մարզաձևում՝ լող, բասկամարտ, ծանրամարտ և սեղանի թենիս։ Արդեն 10-րդ տարին է փյունիկցիները մասնակցում են այս փառատոնին։ 9 մեդալով է խումբը վերադարձել Գյումրի մարզիկներին հունիսի 24-ին հյուրընկալել էր Գյումրու քաղաքապետ Սամվել Պալասանյանը։ Քաղաքապետը գովեստի խոսքերից զատ նրանց հանձնել է նվերներ։ Մենք աջակցել ենք հունիսի կարողանա լուրջ աջակցություններ ունենա, որովհետև մեր քաղաքի անունը կարողանա բարձրացնել և ունենակարևորը սպորտային Օլիմպիական խաղերից հետո այս հանրապետական խաղերը արդեն շատ հեշտ են թվում, այնպես որ սա ևս մեկ ապացույց է մեր հանրությանը, որ հաշմանդամ մարդիկ կարող են լիարժեք գտնվել բոլորի կողքին և ոչ մի խնդիր, ոչ մի ծանրություն, ոչ մի պարակայում չտեսնեն։ Մեծ կարևորություն եմ տալիս մեր մարզաձևերին, 3 ոսկի, 2 արծաթ և 2 բրոնզ, և հույս ունեմ, որ մեր մարզաձևը կշարունակվի, ակտիվանա, և քաղաքում էլ կգտնվեն հաշմանդամներ, որոնք կուզենան այդ սպորտաձևերով զբաղվելու, մենք մեծ սիրով հրավիրում ենք, որտեղ ունենք շատ հագեցած մարզատալիչ։